Իդեպ, արդեն հրապարակվել է կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով նախատեսվում է կառավարության 17 նախարարությունների փոխարեն ունենալ 12-ը։ Նոր կառավարությունը կազմված է լինելու վարչապետից, երկու փոխվարչապետից և նախարարներից։ Առաջին փոխվարչապետի պաշտոնը ևս կրճատվում է։ Այսպիսով, կառավարության կազմի օպտիմալացումը, որի մասին խոսվում էր դեռ մինչև ընտրությունները, արդեն իրականություն է դառնում։ Սա բնականաբար պիտի դժգոհություններ առաջացներ, հանրապետական ակասեր մտահոգություն։ Ու թեև այս պահին ավելի շատ խոսում է լուծարվող կամ այլ նախարարությունների հետ միավորվող գերատեսչությունների գործառութային կարևորությունների մասին, ակնհայտ է, որ առաջին բացասական հետևանքը սոցիալական է։ Գործառութային իմաստով իհարկե որոշ անհարմարություններ կլինեն, որոնք ժամանակի ընթացքում կհարթվեն, բայց մշակույթը չի վերանա, Սփյուռքի հետ կապերն առանձնապես չեն տուժի, գյուղատնտեսությունը չի փլուզվի և այսպես շարունակ, իսկ ահա կոնկրետ մարդիկ զրկվում են աշխատանքից։ Եվ պետության հիմնական խնդիրը այս սոցիալական հետևանքը հնարավորինս մեղմելու ճանապարհներ ու տարբերակներ գտնելն է։ Մյուս կողմից, սակայն, ակնհայտ է, որ օպտիմալացումը անհրաժեշտ էր։ Ժամանակին պետական կառավարման համակարգը ուռճացվել էր, ինչ որ կերպ, ինչ որ չափով լուծելով նաև հենց այս սոցիալական խնդիրը։ Մարդկանց աշխատանքի են տեղավորել, մարդիկ աշխատել են կառավարման համակարգում իշխանության հետ ու իշխանության համար, հետո դարձել են վարչական ռեսուրս։ Ու ճիշտ այնպես, ինչպես քաղաքական դաշտի մտահոգ հատվածն արձանագրում է, թե օպտիմալացվում են այն նախարարությունները, որտեղ իշխանությունը հարմար նախարարներ չունի, ճիշտ այդպես էլ կարելի է նկատել, որ նախկին իշխանության մոտ հարմար նախարարների ավելցուկ է եղել, դրանով պայմանավորված էլ նախարարությունների թիվն է աճել լրացուցիչ ֆինանսական ծախսերով հանդերձ։ Պետական համակարգի օպտիմալացման խնդիրը իր հնարավոր հետևանքներով խաղարկվեց նաև ընտրությունների ժամանակ։ Հանրապետականը մտահոգ էր ու կոչ էր անում, եթե մտահոգ ես, ապա։ Ու հիմա հիշեցնում է, չլսեցիք ժողովուրդ, դե ստացեք, մենք ասում էինք, չէ։ Իհարկե այս միջոցին նախկինները չեն հիշում իրենց կառավարման տարիներին գործազուրկների, աղքատության և արտագաղթի ցուցանիշները։ Իսկ գործող իշխանությունն օպտիմալացման մասին խոսել է ընտրություններից առաջ ու ստանալով իր վստահության մանդատը, իրավասու է իրագործել այս թեկուս ցավոտ բարեփոխումը։ Կարևորը օպտիմալացումից հետո սպասվող արդյունավետությունն է։ Իսկ օպտիմալացումը անցավ չի լինում, պարզապես մենք դա զգում ենք, երբ այն կոնկրետ մեր անձին է առնչվում։ Իսկ մենք միշտ ուզում ենք, որ ինչ-որ բան լինի, բայց հանկարծ ինչ-որ բան չպատահի։ Այդպես չի լինում։ Լավ մնացեք։